Հանուն Հոր եւ Օրդու եւ Սուրբ Հոգու Ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր հետաքրքիր հատված պետք է ընթերցենք, Դե թագավորած 5-րդ գլուխ առաջի համարից պետք է կարդանք։ Պատմությունը շատ անգամներ ենք մենք լսել, բայց այսօր ընթերցանությունից հետո մի քանի կարևոր ճշմարտություններ կուզեմ, որ մեր համար վերցնենք, քաղենք Աստծո խոսքից։ Երբեմն մարդիկ ասում են, վերջերս մեկի հետ էի խոսում, ասում է Աստվածաշունչը արդեն ծալել դրել եմ մի կողք, արդեն ամեն բան այնքան գիտի, շատ գրքեր ծալել դրել եմ մի կողք, ես հիմա ավելի ճշմարիտ եմ հասկանում եւ այլն։ Ասի դու հիմա ամենախորը խապկանքի մեջ ես ընկած։ Եվ Աստվածաշունչը ինչի ենք մենք անվանում կյանքի գիրք, որովհետև ժամանակներ կանցնեն, սերունդներ կանցնեն, թե մեզանից առաջ, թե մեզանից հետո, նոր գաղափարներ կհայտնվեն, նոր իմաստություններ կհայտնվեն, բայց միևնույնը, Աստծո խոսքը, եթե մի բան Աստծո խոսքին հակառակ լինի, մենք սա պետք է մերժենք, որովհետև այս խոսքը Աստծո սրտի խոսքն է, գրավոր անփոփոխ պատգամը Աստվածաշունչը, որ Աստված բերեց իր զավակների միջոցով, եկեղեցու միջոցով տվեց մեր ձեռքը։ Եվ մենք, ոնց որ առաքյալն է ասում, երկնքից անգամ հրեշտակ իշնի եւ ուրիշ բան ձեզ խարոզի, ասում են նզովյալ լինի։ Դրա համար, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչքան էլ մենք ապրենք, ոչ թե Սուրբ Գիրքը պետքա մեզ հարմարեցնենք, մեր ուզածով դարձնենք, այլ ինչքան էլ ես ապրեմ, մինչև մեռնելս պետքա ես հարմարվեմ Աստծո խոսքի մեջ գրված ճշմարտությունը, եւ ես պետքա իմ կյանքը այս խոսքի համեմատ շտկեմ եւ ուղեմ, կյանք ասելով հասկանանք եւ մեր մտածումները, և մեր զգացումները, և մեր ապրելակերպը, մեր վարվեցողությունը, ամեն բան Աստծո խոսքի ուզած ձևով պետքա մեր կյանքերի մեջ թույլ տանք, որ առատանա, սիրելիներ։ Սա է կարևորը, սա է ուրեմն մեր կյանքի, այս երկրավոր կյանքի իմաստը, որ մենք ամեն օր ապրելով նմանվենք Հիսուս Քրիստոսի ապրած կյանքին, և ամեն օր մեր կյանքը ապրելով թույլ տանք Աստվածաշնչյան ճշմարտությունները, պարզ ճշմարտությունները, հասարակ ճշմարտությունները, որ մեր կյանքի մեջ օգտագործվելով դառնա մերը, մեր սեփականը, սիրելիներ։ Կարդալու ենք Բորոդ Նեհեմանի բժշկության մասին։ Ասորիների զորքի հրամանատար Նեհեմանը գեղեցկադեմ էր և հարգելի մարդ էր իր տիրոջ առջև, քանի որ նրա միջոցով էր Տերը փրկություն տվել Ասորեստանին։ Ուրեմն էս Նեհեմանը ասում է գեղեցկադեմ մի մարդ էր, հա, հարգելի մի մարդ էր, հարգված մեկներ, և Աստված ոնց որ էս Նեհեմանի միջոցով էր, ասում է, փրկություն տվել Ասորեստանին։ Այս մարդը հզոր էր, սակայն բորոտ էր։ Ուրեմն տեսնում ենք, որ գեղեցիկ մի մարդ է, հարգված մարդ, գեղեցիկ մարդ, հզոր մարդ, բայց տեսնում ենք բորոտություն ուներ, բորոտ էր։ Այդ ժամանակ բորոտությունը ինչ էր, անբուժելի հիվանդություն էր, միայն ու միայն Աստված կարար բժշկեր։ Այսօր մեր համար, մեր ժամանակների համար, հիմա էլ բորոտություն կա էլի։ Կարծեմ, թե Աֆրիկայում ինչ-որ մի տեղ այդպես երկիր կա, որ բորոտներին հավաքում են այդտեղ և այլն, բայց հիմա մեր համար ինչը նա համարվում աշխարի համար ամենաանբուժելի հիվանդությունը, ինչը, քաղցկեղը, ուռուցքը, ուռուցքը։ Քուր ջան, դու բժշկվել ես, որովհետև Աստված է բժշկել քեզ, հեսա կարդալու ենք, Նեհեմանին էլ է Աստված բժշկում, այդ չէ, աշխարհի համար ամենաանբուժելի հիվանդությունը, որ ճար չկա, դեղ չկա դրա դիմաց, դրա միակ դեղը Աստվածը, այո, հիմա չի բուժվում, էլի ասում եմ, բորոտությունը էլի ծանր հիվանդությունը։ Եվ տեսնում ենք, որ այս մարդը հզոր էր, սակայն բորոտ էր։ Ասորի զինված կողոպտիշները հարցակվել էին և Իսրայելից գերի վերցրել մի փոքրիկ աղջկա, որը մնում էր Նեհեմանի կնոջ մոտ։
Ուրեմն ինչ հետաքրքիր հատվածա, կարծես թե զուգահեռ Դանիել Մարկարեն էլ, հիշում եք, փոքր էին, հարցակվեցին, Իսրայելից գերի տարան, երեխա Դանիելը, եւ տեսնում ենք այստեղ էլ Իսրայելից գերեվարվել է մի փոքրիկ աղջնակ, որ մնում էր Նեհեմանի կնոջ մոտ. Տեսնում ենք, որ այս Նեհեմանը կին ուներ եւ այդ կնոջ մոտ էր մնում այս փոքրիկ աղջիկը. Աղջիկը ասաց իր տիկնոջը. Երանի թե իմ տերը գնար Աստծո Մարգարեի մոտ, որը Սամարիայում է, նա նրան կբուժեր բորոտությունից. Հետաքրքիր բան ասում է աղջիկը. Փոքր մի հատ աղջիկ, բայց այս աղջիկը այդ Նեհեմանի կնոջ հետ, հավանաբար որ շփվել են եւ միգուցե ծառա եղել է տան մեջ եւ այլն. Եվ այս տան տիկնոջը ասում է, Երանի մեր տերը Նեհեմանը գնար Աստծո Մարգարեի մոտ. Փոքր երեխա գիտի, որ իր երկրի մեջ մի մարդ կա, որը Աստծո Մարգարենը. Մեզ շատ անգամ ասում են, դե այս երեխեք ինչ են հասկանում, որ տանում եք պատարագի, այս երեխեք ինչ են հասկանում, որ իրանց ավետարան եք սովորացնում փոքր տարիքից, շատ մեծ բան են հասկանում. Գերության մեջ ընկած մի աղջիկ, որ կարա մտածի ասի իմ թշնամիներն են, թող բորոտել մնան, թող վերանան գնան սրանք, բայց ինչ է անում, ասում է Երանի թե իմ տերը հավանաբար շատ լավ տեր ա եղել, լավ եմ վերաբերվել իրան, ինքն էլ լավություն է անում, կարծես թե ասում է, գիտես տիկնոջը ասում է, մեր երկրում Աստծո մարդ կա, որ կարա իմ տիրոջը բժշկի. Հիմա տեսնենք կինը ինչ է ասում. Այս կինը գնաց եւ ասեց իր տիրոջը. Այսպես է խոսում Իսրայելացի աղջիկը. Ասորիների արքան Նեհեմային ասաց. Գնա, ես էլ նամակ կուղարկեմ Իսրայելի արքային. Խոսքը հլը տեսեք ուր է հասնում, մինչև թագավոր. Այս կինը գնում պատմում ամուսնուն Նեհեմանին. Նեհեմանը ինչ է ասում, կամ կինը չի ասում, այ աղջիկ ջան, դու ով ես, կամ քեզ ինչի լսենք, հա, գնում պատմում ամուսնուն, ամուսինը չի ասում, այդ երեխեն ով, ես ինչ բարձրաստիճան, պաշտոնյա, հսկա մեկ է, այդ երեխեն ով ա, որ իր ասած անեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, մեր կյանքի մեջ էլ շատ կարևոր է, Աստված ճշմարտությունը կարա հայտնի անգամ այդ երեխեքի միջոցով. Հիսուս ասեց, մի արգելեք այդ երեխեքին, որ ինձ մոտ կան։ Մի առիթով առաքյալները, երբ որ Հիսուսի հետ մտան Երուսաղեմ, ասում են, արգելի, որ այդ չգորան, քեզ չորտնեն, չփառաբանեն, ասում են, եթե իրանց արգելեմ, այս քարերն են աղաղակելու։ Աստծո համար անկարելի բան չկա։ Կատնակեր տղոց բերանով Աստված կարա խոսա։ Աստված երեխեքի միջոցով կարա խոսա։ Ու շատ հաճախ ինչքան վկայություններ ենք լսում, աղոթքի ժամանակ երեխեքը զարմանալի բաներ են ասում, որ մեծերով չենք մտածի, կամ երկար ժամանակ ինչ-որ հարց է լինում, մեկ է տեսնում ես այդ երեխեն մի հատ պարզ բան ասում, այդ քո մտածածը տեսնում ես, որ իրոք էլ ես ինչ պատասխաներ, ես ինչ հետաքրքիր բան ստացվեց։ Այո, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք երբ որ ականջալուր ենք լինում Աստծո խոսքին, Աստված երեխու միջոցով կխոսա, քամու միջոցով, հանդարտության մեջ, մեծի միջոցով, իրա խոսքով, երազով, տեսիլքով, Տերն է խոսողը, ոնց հարմար է գտնում, թող մեր հետ խոսա, բայց մենք ուշադիր լինենք, մենք պատրաստ լինենք այդ ճշմարտությունը, երբ որ լսենք, չմերժենք։ Երբեմն ասում ենք, «Էս ինչ եղբայրը, էս ինչ քուրն է քարոզում, լավ է քարոզում, էս ինչ եղբայրն է քարոզում, լավ է քարոզում, այն մեկը վատ է քարոզում, էսի այսքան էլ էս չի, այն չի»։ Մենք ոչ թե նայենք այդ բաներին, այլ նայենք ճշմարտությանը։ Նայենք այդ ճշմարտությանը, սիրելիներ, եւ այդ ճշմարտությունը ամեն մեկս վերցնենք մեր կյանքից ներս եւ մեր կյանքերը շտկենք։ Աստծո խոսքում գրված է, ասում է, «Վերջի ժամանակները մարդիկ իրանց սրտի ուզած բաների համար իրանց գլխին այդպես քարոզիչներ են դիզելու, որ իրանց սրտի ուզած բաները քարոզեն, մեղքից չխոսան, սատանայից չխոսան, դժողքից չխոսան, չհանդիմանեն մեղքի համար, լավ է, Աստված սեր է, ու այսպես գլխներից տակ փափուկ բարձ դրած ապրեն, թե ով պետք է ապաշխարի, ով պետք է դարձի գա, ով պետք է իր կյանքը շտկի, ով պետք է նորոգի, ով պետք
Պետքա փոքր բաների մեջ Աստծուն հնազանդ կյանք ցույց տա, այս բաները շատերին այսօր հետաքրքիր չի։ Բայց տեսնում ենք փոքրիկ աղջիկ ասում է մի ճշմարտություն, եւ այս ճշմարտությունը իմաստուն կինը ալնում է Նեհեմանի կինը։ Չի մերժում, ասում է աղջիկ ջան, հլը անցի գնայնքում։ Մենք երբեմն երեխեքի հետ էլ, չէ՞, երեխեն խելացի բան ասում, ասում ենք երեքվա երեխեն ես դու ով ես, որ ինձ խելք սովորացնես։ Նոր էի դարձի եկել, այդպես բաներ կար, երբ որ երեխեն է դարձի գալիս ծնողի համար, մի քիչ շատ դժվար ընդունելի է, որ երեխեն ծնողին խելք սովորացնի, ծնողը ասում է՝ «Տղա ջան, այդ բաները քեզնից շուտ գիտեմ, հլը անցար»։ Երբեմն սենց են մտածում ծնողները։ Բայց իմաստուն մարդիկ միշտ պատրաստ են սովորեն, կապ չունի երեխանը ասում թե մեծը, եթե խելացի բանա, իմաստուն բանա, Աստծո կամքի համեմատ մի բանա, այս պետքա ուշադիր լինեմ, վերցնեմ ու սովորեմ։ Ասորիների արքան, ուրեմ խոսքը հասնում է Նեմեային, Նեմեանն էլ գալիս ասում է, որ Արքա ջան, ուզում եմ գնամ, եւ արքան էլ ասում է ասորիների, արքան ասում է գնա, ես էլ մի նամակ կուղարկեմ Իսրայելի արքային, ու նամակ է գրում։ Նա գնաց, իր ձեռքին ունենալով 10 տաղանդ արծաթ, 6000 դահեկան եւ 10 ձեռք պատմուճան։ Այն ժամանակ ի՞նչ է հագուստ, արծաթ, չէ՞, որպես այդ ժամանակվա ամենակարևոր բաներ, ոնց որ նյութական բարիքներ վերցնելով գնում է, որ այս հարցը ինչ-որ ձևի լուծվի։ Ուրեմն, նա տարավ Իսրայելի արքային ուղարկած նամակը, որտեղ գրված էր. «Երբ քեզ հասնի այս նամակը, իմացիր, որ քեզ մոտ եմ ուղարկում իմ ծառա Նեհեմանին, որպեսզի նրան բուժես բորոտությունից»։ Երբ Իսրայելի արքան ընթերցեց նամակը, իր հագուստները պատրելով ասաց. «Միթե ես Աստված եմ, որ սպանեմ կամ կենթանացնեմ, ինձ մոտ մարդ է ուղարկել բորոտությունից բուժելու համար, իմացեք և տեսեք, որ սա պատրվակ է»։ Վախեցավ, մտածեց պատրվակա փնտրում, որ հարցակվի վրան և այլն, վախեցած շորերը պատրում է Իսրայելի թագավորը։ Երբ Աստծո մարդը Եղիսեն լսեց, որ Իսրայելի արքան իր հագուստներն է պատրել, լուր ուղարկեց նրան ասելով. «Ինչու ես պատառոտել քո հագուստները, թող Նեհեման ինձ մոտ գա և իմանա, որ Իսրայելում մարգարեկը»։ Ինչ հետաքրքիր է, Նեհեմանը եկավ երիվարներով ու մարտակարգերով և կանգնեց Եղիսեի տան դռանը։ Եղիսեն մարդ ուղարկեց նրա մոտ և ասաց. «Դուրս չի գալի Եղիսեն, եկեք կանգնել է դռան մոտ»։ Եղիսեն մարդ ա ուղարկում իրա մոտ, ինքն էլ դուրս չի գալիս։ «Գնա 7 անգամ», մարդ ա ուղարկում, ու այդ մարդը ասում ա Նեհեմանին, ասում ա. «Գնա 7 անգամ, լվացվիր Հորդանան գետում, քո մարմինը կբժշկվի և դու կմաքրվես»։ Նեհեմանը բարկացավ և գնաց ասելով. «Ես էլ կարծում էի, թե գուցե դուրս կգա, կկանգնի ինձ մոտ, տիրոջ իր Աստծո անունը կտա, իր ձեռքը կդնի հիվանդ տեղիս վրա, կբուժի իմ բորոտությունը»։ Միթե Դամասկոսի Նաբան և Փարփարա գետերին Իսրայելի բոլոր ջրերից ավելի լավը չեն, ինչու չգնամ, չլվացվեմ դրանց մեջ և մաքրվեմ»։ Եվ վերադառնալով գնաց զայրացած։ Տեսնում ա ծառան ա դուրս գալի, ասում ա. «Գնա 7 անգամ Հորդանանի մեջ մտի, դուրս արի, կլավանաս»։ Կատաղում, փրփրում, ոնց, եկե հասել եմ ընտեղից էստեղ, լավ, մեր մոտ գետ չկար, հլա ավելի մաքուր, ընտիր, լավ գետեր կար, հենա դրա մեջ կմտնեի, կլվացվեի, ինչի պետքա գայի հասնեի ստեղ, իրանց ես գետի մեջ մտնեի»։ Բարկացած, ժղայնացած, թողնում գնումը։ Եվ տեսնում ենք սրա ծառան, Նեհեմանի ծառան, հետաքրքիր մի բան է ասում։ Տեր ասում է. «Հայր, եթե մարգարեն դժվար բան խնդրեր, չպետք է կատարեիր»։ Նա միայն ասաց. «Լվացվիր ու կմաքրվես»։ Նեհեմանը ասում է. «Չէ, պապտի հելներ, գարդեմս կանգներ, իր Աստծո անունը կանչեր, ձեռքը սենց դներ հիվանդ տեղիս, այս բանը ասեր, բժշկվեի ես»։
Նեհեմյան իջավ ու 7 անգամ թաթախվեց Հորդանան գետի մեջ, ինչպես Եղիսեն էր ասել, եւ նրա մարմինը դարձավ մատղաշ երեխայի մարմնի նման, նա մաքրվեց։ Այ քեզ հրաշք։ Հոգևոր կյանքի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, նույն բանը մեր հետ է կատարվում։ Աստված մեզ պարզ բաներ է ասել, որ մենք անենք։ Մենք մտածում ենք մեծ-մեծ բաներ պետք է անենք։ Շատ պարզության մեջ է Աստծո զորությունը։ Նայեք, պարզ բան, ամեն բանի համար աղոթքար է, ես կասկածում եմ, հա, իրոք ամեն բանի համար, չէ, չարժի Աստծուն ձանձրացնել, այս բանը, բա այն ինչ բանը, ոնց է լսելու, բա այդ նույն բանից այն մյուս երկրում էլ են իրանից խնդրում, ոնց է կատարելու, մենք միշտ բարդ բաներ ենք մտածում, բայց Աստված պարզ բան է մեզ ասում, սիրելիներ, ասում է հավատա ու պիտի փրկվես, ես մտածում եմ խելքով, հը, կարող է չփրկվեմ, կարող է հետո մի բան լինի։ Նայեք, մենք ինչքան փոքր բաների մեջ չենք վստահում, թե Աստծուն, թե իր խոսքի գրած բաներին։ Մենք կասկածում ենք, որ Աստված այս բանը ասել է, ուրեմն կանի, ասում է, երբեք ձեզ չեմ թողնի, ձեր հայրն ու մայրը ձեզ լքեն, ես ձեզ չեմ լքելու։ Մենք կասկածում ենք հլա Աստծո սիրո վրա, մեղա Աստծո։ Մենք կասկածում ենք, թե Աստված իրոք մեզ կպահի, թե չէ։ Փոքր բան, աննշան բան, պարզ բան է Աստծո ուզածը մեզանից, սիրելիներ, բայց մենք շատ անգամ մեղքի մեջ թաթախված չենք կարողանում այս պարզությունը հասկանալ, ընկալել ու անել։ Երբեմն, ոնց որ այս Նեհեմյանը, մենք էլ, երբ որ Աստծուց մի բան ենք խնդրում, մտածում ենք, Աստծուն սովորացնում ենք, Տեր Աստված, դե դու սենց արա, ձեռը դիր ստեղ, միաց սենց բան արա, որ ես բժշկվեմ, որ ես հարցը լուծվի, Տեր Աստված, մենք կարծես, թե Աստծուն սովորացնում ենք, բայց մեր պատկերացրածը ու Աստծո արածը լրիվ տարբեր է, սիրելիներ։ Մեզանից Աստված ուզում է պարզ իր խոսքին հնազանդություն, թե արդյունքը ինչ կլինի, էսի Աստծո գործն է։ Մենք ասում ենք, չէ, պատարակին գնում ենք, խոստովանում ենք մեր մեղքերը, հաղորդություն ենք վերցնում, հետ գալուց ասում ենք, կարող է այս մի մեղքս Աստված չներեց, կարող է այս բանը սենց եղավ, ինչի չենք վստահում, սիրելիներ։ Ինչու ենք մենք նորից կասկածում, որ Աստված ասում է, զղջացեք, ապաշխարեք, խոստովանեք, հավատարիմ ու արդար է, նա ասում է, մեր ամեն մեղքը հանցակը ջնջելու, ներելու, եթե խոստովանենք մեր մեղքը։ Ուրեմն մենք, երբ որ անկեղծ խոստովանում ենք Աստծո առաջ, այս պահքի օրերի մեջ էլ, սիրելի քույրեր, եղբայրներ, ամեն մեկս քննենք մեր կյանքը փոքր, պարզ բաների մեջ, մենք հնազանդվում ենք Աստծուն, թե ոչ։ Տեսեք, թվում է հասարակ մի երևույթ էր, ես կարամ մուննատ գամ, կարամ չգիտեմ մեղ գործեմ, անցնի գնա, լավ, ով պետքա բան երեղություն խնդրի սխալի համար, ով պետքա կանգնի ասի, ներող եղեք, ես սխալ բան եմ արել։ Աստված պարզ բան է ասում, երբ որ Ադամն ու Եվան մեղանչեցին, Աստված եկավ իրանց հետևից, պարզ բան էր ասում, ուր ես Ադամ, չգիտեր Աստված ուր էր Ադամը, բայց այդ հարցը տալիս էր, որ Ադամը ասի, Տեր, մեղ գործեցի, ոչ թե փախնի, թաքնվի, իր համար շորեր կարի, մենք էլ ենք սենց, սիրելիներ։ Աստված պարզ բան էր մեզանից ուզում, մենք բարդացնում ենք, քրիստոնեական կյանքը այնքան հեշտ է, և միևնույն ժամանակ շատ դժվար է։ Հեշտ է, երբ որ ես անկեղծ երեխու նման հավատով վստահում եմ Աստծուն, շատ դժվար է, երբ որ խելքով եմ ուզում հասկանամ քրիստոնեությունը, սենց նենգաբար ուզում եմ բաներ անեմ ու ընգնում եմ տարբեր իրավիճակների մեջ։ Պարզ հավատ է ուզում Աստված, պարզ հավատք, այն հավատքը, որը Աստծո խոսքն է ուզում, որ մեր մեջ աճի, ասում է, եթե մանանեխի հատի չափ հավատք ունենաք, լեռներ կտեղաշարժեք։ Ուրեմն, տեսնում ենք այս օրինակով, սիրելիներ, որ այս Նեհեմյանը գնում ծառային լսելով նորից ասում է, «Բե որ բարդ բաներ ասեր կանեիք, դժբախտաբար, սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մենք մարդուց բարդ բաներ ենք ասում, այս մարդը, ահա, այսի ուրեմն ճիշտ բան է, գնա 7000 հետևից 1000-ը բմբուլը բեր, թագավորի տղային սենցը, այդ բարդ բաները մենք ասում ենք, ահա, ուրեմն ճիշտ է, բայց այնքան պարզ է այդ լուծումը, Աստծո ասած լուծումներ այնքան պարզ է։ Մեր Համլետ եղբայրը մի օր մեկ է եկել էր ինչ-որ հարցը,
ասել էր ծրի բան եմ էլի ասում խորդ կտամ կանես հա կանեմ այնքան պարզ բան էր ասել դե այդ պարզ բանը ինչ պիտի լինի չէր արել մյուս անգամ ասում այդ տղաս անից հետո մինչև բամբաներկայով կոֆեյով ուզում է ասի յանի պետքա նյութական բաներ բերես տաս նոր ասեմ չէ մենք ծրի բանը պարզ բանը ասենք դե ստից բանը ինչը հեշտությամբ մեզ ասում են արա մենք Թերա գնահատում ենք էդի, ասում ենք ես ինչը, բայց որ ասենք դե գնա այս բանկային հաշվին, այսքան փողքից, մի հատ ինքնաթիռի տոմս առ, գնա Գերմանիա, ասենց արի, այդ բարդ բաները որ անում ենք, ասում ենք ուրեմն մի բան կլինի։ Ինչքան մարդիկ հրաշքներ արե Աստված իրանց կյանքում, պարզ բան, ասել են գնա Գեղարդի ջրով մի հատ լվացվի կմաքրվես, մարդը անկեղծ հավատացել, լվացվել, բժշկվել է։ Ոնց էդ այդքան բան, հա Ուխտի են գնացել, բարձացել են սրբի դուռ, աղոթք են արել, մարդկանց լեզուներ ա բացվել, հրաշքներ ա եղել, ինչքան չբեր կանայք երեխեք են ունեցել, պարզ բաներ ա ասել, արել են, օրհնվել են այդ մարդիկ։ Չէ, բարդ բաներ պիտի լինի, որ իմանանք, օհո, ուրեմն ստեղ մի բան կա։ Եվ այս ծառան էլ ասում ա, հայր, եթե մարգարեն դժվար բան խնդրեր քեզ, չպիտի կատարեիր, եկե հասել ես, չէ, ինչ ասել պիտի անեիր։ Հա ասում է, դե հիմա պարզ բան ասե, գնա 7 անգամ ընկղմի հորդանանի մեջ և ասում է, երեխու նման ստեղ շատ հետաքրքիր ա գրած, ասում է, մարմինը դարձավ մատղաշ երեխայի նման, նորացին երեխեքին բոլորը տեսել են, քիչ ամնում ուտես, չէ, այնպես փամփլիկ մարմին ունի, մաշկ ունի, անուշ հոտա գալի վրայից, չէ երեխեքի, այտենց մաշկը ասում է, այտենց երեխու մաշկի նման եղավ, Ինչ էին կարդում սկզբից, գեղեցիկ տղամարդեր, բայց բորոտ էր, հիմա պատկերացրեք գեղեցիկ, մաքրված մաշկով, սիրուն, զինվորական մարդ, չէ, աժդահա հզոր մարդ, հիմա ինչքան մեծ բան կլինի իր համար։ Երբ որ Աստված այո մեզ մաքրում է մեր հոգևոր բորոտությունից, սիրելիներ, մենք շատ են մաքուր, պայծառ մարդիկ ենք դառնում։ Թող օրհնյա լինի Տերը և իր ողորմությամբ միշտ մենք ամեն մեկս կարողանանք կարճենք տիրոջ փեշերից, որ թե հոգևոր, թե մարմնավոր բժշկություն ունենանք, սիրելիներ։ Ասում է դրանից հետո նա իր ամբողջ բանակով վերադարձավ Եղիսեի մոտ, ու կանգնելով նրա առջև ասաց, հիմա համոզվեցի, որ չկա Աստված ամբողջ աշխարհում, այլ միայն Իսրայելում, արդ ընծան ընդունիր քո ծառայից, Եղիսեն ասաց, կենթանի է Տերը, որ ես ծառայում եմ, ոչինչ չեմ ընդունի, նա ստիպեց վերցնել, սակայն Եղիսեն չհամաձայնվեց, այդ ունեցվածքի ինչ որ բերել էր, ասում էր, վերցրա էլ ես, նվեր եմ բերել քեզ ան, բրնա դատում ա, զորովից ա ուզում տա, ասում ա, ոչ, չեմ ուզում, նվերներդ քեզ լինի և այլը։ Եղիսեն ասաց, կենթանի է Տերը, որ ես ծառայում եմ, ոչինչ չեմ ընդունի, նա ստիպեց վերցնել, սակայն Եղիսեն չհամաձայնվեց։ Նեմեան ասաց, քանի որ մերժում ես, թող քո ծառային երկու ջորու բեր հող տան այս երկրից, Իսրայելից ասում է դա երկու ջորի հող լցրա, այդ հողը տանեմ, ինչի ա հողը տանում, երկու ջորու բեր հող տան այս երկրից, որպեսի քո ծառան այլևս օտար աստվածներին ողջակեզ և զոհ չմատուցի, այլ միայն տիրոջը։ Ուրեմն երբ որ սիրելիներ Աստված մեկին բժշկում, այդ մարդը Աստծուց չի փախնում, վերադառնում է Աստծո մոտ, Աստծուն ա նվիրվում։ 10 բորոտներ էլ կային, սիրելի քույրեր եղբայրներ, 10-ին էլ Աստված բժշկեց, միայն մեկը հետ եկավ, այս Նեեմանն էլ ինչ եղավ, կյանքը փոխվեց, հետ եկավ, ասեց, ես հիմա հավատում եմ, որ Իսրայելի մեջ մենակ Իսրայելի Աստվածն է Աստված, և ասեց, այսուհետ պիտի երկրպագեմ այդ Աստծուն, կյանքը փոխվեց։ Երբ որ Աստված բժշկում է իրականության մեջ մեզ, սիրելիներ, մենք պետք է ցնցանք, ուրախանանք, տիրոջը գովենք, օրհնենք ու մեծարենք ու այդ Աստծուն հետևենք, որովհետև այդ Աստված է մեր կյանքը նորոգեց, փոխեց։ Շատ ցավալի է, որ այսօր տեսնում ես շատ քույրեր, եղբայրներ, որ Աստված իրանց կյանքի մեջ մեծ բժշկումներ է արել, մեծ հրաշքներ է արել, բայց այսօր այդ մարդիկ չկան,
աշխարը ձգեց տարավ իրանց, թողեցին իրանց օժար կամքով Աստծուն ծառայելը, Աստծուն հետևելը։ Բայց մենք ամեն մեկս պետք է Աստծո առաջ կանգնենք, ասենք, մեղակ ես Տեր, որովհետև ամեն մեկս էլ Աստված չան, եթե Տերը չպահի, եթե մենք իր շավիղների մեջ չքայլենք, ամեն մեկս էլ մի օր կարողա թողնենք Տիրոջը, մի օր ուրանանք, ապերախ դառնանք, մոռանանք Տիրոջ առած հրաշագործությունները մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Եվ տեսնում ենք վերջում էս Նեհեմանը մի բան էլ ասում. Տերը թող ների քո ծառային հետևյալի համար, որ իմ Տեր արքան մտնում է Ռեմանի տունը նրան երկրպագելու, ես էլ ստիպված նրա հետ պիտի երկրպագեմ Ռեմանին, քանի որ արքան հենված է լինում իմ ձեռքին, թող Տերը ների քո ծառային այս բանի համար։ Եղիսեն ասաց Նեհեմանին, գնա խաղաղությամբ, և նա գնաց նրա մոտից Իսրայելի երկրից։ Ասում ա Տեր, ների ինձ, պտի գնամ իմ արքան կուրքերի ա պաշտում, երբ որ խոնարհվում ա, իմ ձեռից բռնած ա, իջնում, բարձանում, ես էլ եմ հետը լինում, էլի, ների ինձ ես բանը, Եղիսեն Նեհեմանին ասում ա, գնա խաղաղությամբ։ Իրականության մեջ, երբ որ մեր կյանքը փոխվում ա, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք ճանաչում ենք ճշմարիտ Աստծուն, ճշմարիտ Աստված պաշտությունն ա մեր կյանքի մեջ սկսում արդեն տեղ գտնել։ Ով էր այս մարդը, առաջ արքայի հետ կուրքերին էր երկրպագում, բայց հիմա եկավ Աստված իրան բժշկելուց հետո ճանաչեց Իսրայելի Աստծուն և ասեց, այսուհետ ինքն է իմ Աստված և իրան պիտի երկրպագեմ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօրվա այս կարճ պատգամը իմաստը սա է, որ մենք չնայենք ճշմարտությունը Աստված ում միջոցով ա մեզ ասում, մենք լսենք, խոնարվենք, ընդունենք այս բանը, չասենք, օ, այս փոքր մարդը ինչ պիտի ինձ սովորացնի, այս մեծ մարդու ասածը ինչի լսեմ անեմ, մենք սիրտ ունենանք և պատրաստ լինենք ամեն ժամանակ, երբ որ տեսնում ենք Աստված բաներ ա մեզ ասում, մենք երեխու նման հնազանդվենք։ Եվ միշտ չմտածենք, որ այդ բաները, մեծ-մեծ բաները, Աստված ունենց բերադրե իմ վրա, ես չեմ կարա տանեմ, շատ բարդ ա, գիտես, որ քրիստոնյա դառնաս, շատ բարդ ա սուրբ ապրելը, ավել ավա չդառնամ, պետ չի ինձ այդ կյանքը, ոչ, ոչ, սիրելիներ, երբ որ ես քրիստոնյա եմ դառնում, այդ կյանքը Հիսուսիս հետ եմ սկսում ապրել։ Այո, եթե մենակ ուզենամ իմ մեղքի հարցը լուծեմ, մենակ ուզենամ իմ կյանքը կառուցեմ, այո, շատ բարդ ու դժվար է, ու չգիտեմ ուր կհայտնվենք, բայց երբ որ Քրիստոսի հետ ապրենք, երբ որ իրա հետ մեր քայլերը սիրելիներ դնենք, կտեսնենք, որ Հիսուսը ասում է, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Իմ մենք մեր բեռները, մեր հոգսերը տանենք խաչի տակ և Քրիստոսով թեթևացած, բժշկված, նորոգված ապրենք այս կյանքը։ Թող Աստված զորացնի ամենքիս և ամենափոքր բաների մեջ ճշմարտությանը, Աստծո խոսքին հնազանդվելու Տերը մեզ չնորը տա։ Օրհնյալ լինի Տերը իր անվան ու փառքի համար, ամեն։